Իրենց նվիրյալներ հրճակելով ու ժողովրդի կյանքը լավացնելու խոստումներով իշխանության եկածները հետևողականորեն լավացրին միայն սեփական կյանքը։ Կառավարության նիստերից մեկում Նիկոլ Փաշինյանը վերջապես ընդունեց, որ Հայաստանում սոցիալական վիճակը բարդանում է, բայց անմիջապես սկսեց արդարացնել դա աշխարհում տիրող իրավիճակով ու աչքալուսանք տվեց, թե Հայաստանը շատ երկրների համեմատ լավ վիճակում է։ Հայաստանում սոցիալական վիճակը բարդանում է, բայց պիտի իմանանք, որ ամբողջ աշխարհը գտնվում է նույն վիճակում եւ գնաճի աննախադեպ բարձր փուլում է աշխարհը եւ դրա պատճառները կարող եք իմանալ, տեսնել ցանկացած պահի նորությունների ալիքների բովանդակությանը ծանոթանալով։ Եվ Հայաստանը այս իմաստով դեռ մի բան էլ լավ վիճակում է շատ ու շատ երկրների համեմատ։ Իհարկե մենք հասկանում ենք, որ պիտի սոցիալական խնդիրները մեղմող քաղաքականություն իրականացնենք, եվ դա անում ենք այնքանով, որքանով հնարավոր է, որքանով թույլ է տալիս երկրի բյուջեն, որը ձևավորվում է մեր բոլորի տված հարկերի հաշվին։ Պետեկամուտների կոմիտեն ամփոփել է 2022 թվականի հունվար-մարտ ամիսների հարկային եկամուտների ցուցանիշները։ Այս տարվա առաջին եռամսյակի պետական բյուջեի հարկային եկամուտների եւ պետական տուրքի գծով փաստացի մուտքերը 400 միլիարդ 600 միլիոն դրամ են եղել։ Նախատեսված ծրագրային 395.5 միլիարդ դրամ ցուցանիշը գերակատարվել է 5.2 միլիարդ դրամով։ Ուրեմն ինչն է խանգարում վարել այդ սոցիալական խնդիրները մեղմող քաղաքականությունը, թե այս լավատեսական արդյունքները կրկին մանիպուլյացիա են։ Եթե պլանավորում ես մի բան եւ այդ քո պլանավորածը գերակատարում ես, դա որևէ բան իրենից չի ենթադրում։ Այսինքն արդյոք մենք ունենք այդ եղած պոտենցիալի չափով է հավաքագրվել հարկերը, հարկային մուտքերը եղել են այնքան, ինչքան պետք է, ինչքան պոտենցիալ մենք ունենք, թե պլանավորվել է մի բան, հիմա կարելի է պլանավորել 1 միավոր, հավաքագրել 10 միավոր, ասել 90%-ով կամ 100%-ով, չգիտեմ, գերակատարել ենք պլանը։ Ես դա մի քիչ այդքան լուրջ չեմ վերաբերում այդ ցուցանիշներին, այդ գերակատարման հետ կապված։ Կարծում եմ, որ այդ ինչ որ իրենք ասում են գերակատարման հետ կապված, դա այդքան էլ իրականության հետ կապ չունի։ Իրականությունն այն է, որ առաջին անհրաժեշտության ապրանքների գները բարձրանում են, բայց մարդկանց եկամուտները չեն աճում։ Նիկոլ Փաշինյանը վստահեցնում է, որ որոշ ապրանքների գներ դեռ մի բան էլի չել են, ինչը վստահաբար կառավարության շնորհքն է։ Ձեռնարկված միջոցների արդյունքում մի շարք կարևոր ապրանքների գներ Հայաստանում չեն բարձանում, ըստ էության չեն բարձանա, որոշ դեպքերում ունենք էժանացումներ։ Հույս ունեմ, առաջկայում այլ ապրանքների էժանացումներ նույնպես կունենանք։ Ինչ էժանացումների մասին է խոսում Փաշինյանը, երբ կտրուկ թանկացել են հատկապես առաջին անհրաժեշտության ապրանքները, սննդամթերքն ընդհանուր առմամբ թանկացել է 13%-ով։ Սահմանադրությամբ որպես սոցիալական պետություն հռչակված Հայաստանում պետք է լինեն սոցիալական առաջնահերթություններ։ Մարդկանց եկամուտները չպետք է ավելի ցածր լինեն, քան նվազագույն սպառողական զամբյուղը։ Ինչ պիտի անի կառավարությունը գնաճի հետևանքները մեղմելու համար։ Պատասխանը միանշանակ է՝ բարձրացնի աշխատավարձերն ու կենսաթոշակները, այսինքն կանխի սոցիալական իրավիճակի վատացումն ու աղքատության խորացումը, բայց սրա համար էլ Փաշինյանն ունի արդարացում։ Իհարկե, կան շահարկումներ եւ երբեմն քննադատություններ այն մասին, որ մենք բարձրացնում ենք իրավապահ մարմինների աշխատողների աշխատավարձերը եւ բավարար չափով չենք բարձրացնում ու դեռ չենք բարձրացնում կենսաթոշակներ։ Այո, բայց պետք է հաշվի առնել երկու բան։ Նախ մի բան է բարձրացնել 500 հոգու, 5000 հոգու, նույնիսկ 20000 հոգու աշխատավարձը, բոլորովին ուրիշ բան բարձրացնել 550000 հոգու թոշակը կամ 600000 հոգու աշխատավարձը։ Դրանք բացարձակ տարբեր բյուջետային ծախսեր են, ընդ որում այդ ծախսերը մեկ անգամյա չեն, դրանք պետք է ընդմիշտ իրականացվեն։ Իրավապահ համակարգին սիրաշահելու նպատակը հետապնդում գործող կառավարությունը։ Դրա համար առաջնահերթությունը տալիս է իրավապահ համակարգի աշխատավարձերի բարձրացմանը։ Այնպես չի, որ իրավապահ համակարգն այսօր ամենակարևորը, կամ բազմաթիվ այլ կարևոր ոլորտներ։ Առաջին հերթին ես գտնում եմ, որ պետք է կենսաթոշակները վերանայվեն։ Մինչև նվազագույն աշխատավարձին անդրադառնալը կարելի է վերանայել կենսաթոշակային համակարգը։ Սա է ամենագլխավորը։
Այս տրամաբանությամբ էլ կառավարությունը կրկին մերժեց նվազագույն աշխատավարձը բարձրացնելու ընդդիմության առաջարկը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը բացասական եզրակացություն տվեց Հայաստան խմբակցության ներկայացրած օրենքի նախագծին, որով առաջարկվում էր 2023 թվականի հունվարի 1-ից նվազագույն աշխատավարձը 68,000 դրամից դարձնել 80,000 դրամ։ Սա Հայաստան խմբակցության երկրորդ լրամշակված նախագիծն էր։ Առաջինը հանձնաժողովում կրկին ստացել էր բացասական եզրակացություն և չէր ընդգրկվել ազգային ժողովի լիագումար նիստերի օրակարգում։ 2020 թվականի առաջի եռամսյակում նվազագույն սպառողական զամբյուղը եղել է 61,390 դրամ։ Եվ մենք ողջունել ենք, որ 68,000 դրամ սահմանելով մենք հատել ենք նվազագույն աշխատավարձը, ավելի բարձր է եղել, քան նվազագույն սպառողական զամբյուղը։ Սա շատ կարևոր, նաև սոցիալական հնարավորություններ կունենար աշխատող աղքատների թիվը կրճատելու։ Բայց ցավոք սրտի, գնաճը խժռեց նվազագույն աշխատավարձի ամանական բարձրացումը և 61,390 դրամը 2021 թվականի ավարտին արդեն աճել էր մոտավորապես 21%, իսկ հիմա աճել է արդեն 23%. 75,510 դրամ է պետք այսօրվա դրությամբ, որպիսի մեկ անձը, մեկ ամիս կարողանա իր նվազագույն սպառողական, մեկ անձը, մեկ ամիս նվազագույն սպառողական ծախսերը հոգա, սոված չմնա, սովից չմահանա. Աճը 23%. Հիմա մենք առաջարկում, այսինքն միջև 2021 թվականի, 22 թվականի ավարտը, եթե այս կառավարության խոստացրած և կենտրոնական բանկի խոստացած գնաճը լինի 5.5%, մենք ունենալու ենք 23% աճ։ Մենք ասում ենք 17.6%-ով գոնե ավանական չափը բարձրացնենք, որը պակասա մոտ 5%-ային կետով այդ գնաճից, որը խժռել է մարդկանց նվազագույն աշխատավարձը, որ մարդիկ էլ ավելի աղքատ չլնեն և այսպես շարունակ այդ նույն բանաձևը չգործի, ամեն հաջորդ օր ավելի աղքատ են, քան նախորդ օր։ Սակայն Հայաստանի կառավարությունը հավանություն չտվեց ընդդիմության առաջարկած օրենսդրական փոփոխություններին։ Կառավարությունը վստահ է, որ նվազագույն ամսական աշխատավարձը բարձրացնելը հիմնավորված չէ և առաջարկվող 17%-ով բարձրացումը կավելացնի պետբյուջեի ծախսը։ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի բարձր գնաճ, որն արտահայտվում է հիմնականում առաջին հարաժեշտ ապրանքների այթով նաև սննդամթերքի թանկացմամբ։ Այս պարագայում նվազագույն սպառողական զամբյուղը գերազանցում է 70,000 դրամը, իսկ մարդկանց նվազագույն աշխատավարձը ընդամենը 68,000 դրամ է, որով բնականաբար նրանք չեն կարող գոյատևել։ Սա փաստ համար 1։ Փաստ համար 2-րդ. Ընդդիմությունը փորձում է նախագիծ ներկայացնել, որով մի փոքր կոմպենսացվի մեր ժողովրդի վիճակը, այսինքն կարող են մարդիկ 80 կամ 100,000 դրամով գոյատևել, ենթադրենք ծածկել այդ սպառողական զամբյուղը, և փաստ հաջորդ այն է, որ բոլոր այն նախագծերը, որոնք ներկայացվում են ընդդիմության կողմից, որպես կանոն դրանք մերժվում են գործող իշխանությունների կողմից։ Բնականաբար մերժելու արդյունքում նրանք ներկայացնում են հիմնավորումներ, որոնք այս կամ այն չափով բնականաբար ունեն տրամաբանություն։ Դա լրացուցիչ բեռ կառաջացնի տնտեսվարող սուբյեկտների համար։ Դա վաղուց այդ պրակտիկան գոյություն ունի նախորդ կառավարությունների ժամանակ, նույն հարկային մարմինները, թեկուզ առանց օրենքի, ստիպողաբար, դա գաղտնիք չէ, բոլորը տեղյակ են, գիտեն, որ ստիպում էին ֆիսկալ խնդիրներ լուծելու նպատակներից ելնելով, ստիպում էին տնտեսվարողներին, որպեսզի նրանք ավելացնեն աշխատավարձերը, այդպիսով հարկային մուտքեր ապահովելու նպատակ հետապնդելով։ Եվ հիմա այդ նույն խնդիրը այո գոյություն ունի։ Բայց անտրամաբանական այն է, որ գործող իշխանությունները պլանավորում են մինչև 2026 թվականը ավելացնել նվազագույն աշխատավարձը, հետևաբար հարց է առաջանում. Այն ժամանակ արդյոք այդ նույն խնդիրը առաջ չի գալու, որ տնտեսվարող սուբյեկտների հետ կապած կառաջանա այսպես բեռ լրացուցիչ, այս խնդիրը դրա մեջ է։ Կառավարությունն առաջարկում է համբերել և սպասել 2026 թվականին։ Հենց այդ ժամանակ է կառավարությունն իր 2021-26 թվականների ծրագրով նախատեսում քայլեր ձեռնարկել նվազագույն աշխատավարձը մինչև 85,000 դրամ սահմանելու համար։ Մեր կանխատեսումներով այս նախագծի ընդունման դեպքում պետական բյուջեի ծախսը կավելանա տարեկան կտրվածքով շուրջ 99.1 միլիարդ դրամի չափով։ Ուստի Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 109-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն օրենքի նախագիծը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը պետք է ընդունի պատգամավորների ընդհանուր ձայների մեծամասնությամբ։ Եվս մի անգամ կրկնեմ հիմնական բացերը այս նախագծի՝ դա հաշվի չեն առնել երկրի մակրոտնտեսական ցուցանիշները, բացակայում են տնտեսական հիմնավորության տեսանկյունից վերլուծությունները, ներկայացված չի առաջարկող փոփոխության ազդեցության զբաղվածության
ստվերային տնտեսության, աշխատանքի արդյունավետության և ներուժային հնայի վրա, չիմնված բարձրացման կարող է հանգեցնել հնայի և զբաղվածության, ինչպես արդեն նշեցի, մակարդակի վրա և ոչ ֆորմալ զբաղվածության աճին։ Ավելի գնահատական կդառնան մեր քաղաքացիները, իսկ քանի որ այս նախագծում այդ տնտեսագիտական հաշվարկները բացակայում են, ստեղ ռիսկը բավական մեծ է, որ կարող բերի գնաճին։ Դուք ասում եք, մենք 68,000-ը կավելացնենք միջև 26 թիվը 25%-ով, կարևոր փաստ։ Միջև հիմա արկած գնաճը 20 թիվ, 21 թիվ, 22 թվի էս 2 ամիս, և նույնիսկ 22-ի թիրախը, եթե դուք կարողանաք ապահովել 5.5%, դուք հետ եք դրել ձեր առաջ, և եթե դուք կարողանաք ձեր խոստացած գնաճի ցուցանիշները ապահովել մինչև 26 թիվ, ամենաքիչը 35% գնաճ ալինելու, միջին գնաճ, մոտավորապես 60%-ի մոտ սննդամթերքի գնաճ ալինելու։ Այսինքն 35% իրական աշխատավարձը իջնելու է, դուք անվանականը ուզում եք բարձրացնել 25% և ասում եք, որ սոցիալական պետություն ենք, կառավարություն ենք, մարդկանց մասին ենք մտածում։ Կարող ենք ենթադրենք վերանայել այս անարդար կենսաթոշակային համակարգը։ Ինչի նկատի ունեմ անարդար կենսաթոշակային համակարգ ասելով, եւ տարիների վեր, այս վերջին տարիներին նախին իրավապահ համակարգի պաշտոնյաները ստանում են, ենթադրենք, $1,500 կենսաթոշակ ամսական։ Սովորական այլ մարդիկ շարքային, որոնք նախկին պետական ծառայողներ են, որևէ բանով չեն զիջում իրենց ավանդով մեր երկրում, ստանում են 50,000 դրամ։ Այ նմանատիպ խնդիրները պետք է լուծվի նախ եւ առաջ, դրան զուգահեռ, այսինքն պետք է այլ խնդիրներ լուծվեն, ինդեքսացիա պետք է տեղի ունենա եկամուտների, այսինքն համամասնությամբ, այդ գնաճին համամասնությունը պետք է մարդկանց եկամուտները վերանայվեն։ Հիմա այս նվազագույն աշխատավարձը մի կողմից, այո, դա նորմալ է, որ ընդդիմությունը նման նախագծով հանդես է եկել, նման նախաձեռնությամբ ավելի շուտ, իսկ անտրամաբանական իշխանությունների գործողությունների իմաստով, որ այսօր իրենք այն հիմնավորումները, որը բերում են մերժելով, պլանավորում են մինչև 26 թվականին այդ նույն գործողությունը իրենք իրականացնել։ Իրենք իրականացնում են իրենց պատկերացրած սոցիալական քաղաքականությունը, ըստ որի թոշակառուն պետք է մի ամիս ապրի 30-ից 40,000 դրամով, մանկավարժը 100-ից 110,000-ով, գիտնականը 66,000 դրամով։ Ու քանի դեռ թոշակառուն, մանկավարժն ու գիտնականը լուր են, չեն բարձրանա ոչ նվազագույն աշխատավարձը, ոչ էլ կենսաթոշակները։ Պետությունը պետք է այդ քաղաքականություն վարի, ինչ պիտի սոված մնա։ Մերոնք ամեն ինչն էլ հարմարվում են, ինչ, աճի, չաճի, սոված են մնում, ու չեն դժգոհում։ Եթե լինի դրա նկատմամբ հանրային ուժեղ պահանջ, որ իրանք այդ դրոշակը ձեռները գնում են, ասենք եթե մարդը սովից մահանում է, չէ, գնում է պայքարի, չէ, որ չմահանա, հիմա դրա համար չեն գնում, չէ, պայքարեն։ Ցածր թոշակի և նվազագույն աշխատավարձի համար չի պայքարում ըստ էության բովանդակորեն, դա էլ զարմանալի է, չէ, թե ասենք, թե եթե դուք ասում եք, բա սովից մեռնեն, բայց այդ մարդը նշանակում չի մեռնում, եթե մեռնի, ազատ կպայքարի։ Մեր ժողովրդի գերակշիռ մասը 21 թվականի հունիսին արտահայտել է իր վերաբերմունքը գործող իշխանությունների նկատմամբ, հետո որտեղ ավելորդ եմ համարում, եթե կա ինչ-որ խնդիր, սոցիալական խնդիր, թող ընդվզեն, հիմա մարդիկ չեն ընդվզում, նշանակում նորմալ են ընդունում այդ ամեն ինչը։ Քանի դեռ նորմալ են ընդունում, հետևաբար այսպես բաները պետք չի զարմանալ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարն ասում է, նվազագույն աշխատավարձի բարձրացումը կբերի գների աճի։ Էկոնոմիկայի նախարարն ասում է, տնտեսվարողները ժողովրդի պանիկան զսպելու համար են ապրանքների գինը բարձրացրել, որպեսզի անհարկի գնումներ չանեն։ Կառավարությունը նվազագույն աշխատավարձը 80,000 դրամ չի դարձնում, կենսաթոշակները չի բարձրացնում, որ Ալեն Սիմոնյանի նոր 90 միլիոն դրամանոց մեքենան ուղեկցելու համար 54 միլիոն դրամով 3 ամենագնաց գնի։ Այս իշխանությունն ինչ անում է, հպարտ քաղաքացու համար է անում։ Լուրու հարմարվող հասարակություն, շարունակիր ժամանակ առ ժամանակ Փաշինյանից լսել կեղծ հույսեր տվող խոսքերն ու հավատալ, որ նրա հետ ինչ-որ ապագա կա։ Ձեր բոլոր ցավերը մեր սրտում են, ձեր բոլոր կարիքները մեր մտքում են, ձեր բոլոր երազանքները մեր հոգում են։